Վաղ ուղղակի մենք այս ցրտահարության հետ կապված հանձնաժողովը աշխատում, ես բոլորին հրավիրել եմ, մենք պետք է դաշտերը դուրս գանք, հաշվառենք, այսօր թղթաբանությունն ենք անում, վաղը մենք դուրս ենք գալու։ Ես կարող եմ մեքենան ուղարկել, մարդկանց էլ կարող եմ պրինցիպը հիմա արտակը կպայմանավորվենք, բայց ասում եմ հիմնականում վաղ այդ ցրտահարության հետ, որտեղ մենք ամենաուշը 3 շաբթի պետք է ներկայացնենք տվյալներ, ինչքան հեկտար ծիրան, մնացած պտուղներ ցրտահարվել են, որպեսզի երևի կառավարությունները կասեց որոշումը կայացել, որոշակի հողի հարկի տեսքով օգնություններ կտրամադրեն։ Մենք պետք է վաղը վերջացնենք այդ աշխատանքները այսօր վաղը։ Մենք վաղ 2 շաբթի, 3 շաբթի Արտակ Մկրտումյանը մեր բարեկարգում տնօրինության տնօրենն է։ Արտակ, այս բանի թաղամասում Այրոպորտի ձախին յաշիկը որ հանեցինք, այդ ձախ այդ փողոցները, որ օրերն է մեքենան մտնում։ Շարլ Ազնաուր փողոցը, այս հաջորդը, Գրիգոր Լուսավորիչ։ Շարլ Ազնաուր, Գրիգոր Լուսավորիչ, այդ փողոցները որ օրերն է գրաֆիկով։ Որ ժամերին։ Նայած երբ կգա աղբավարից, որտեղից մտնում անտեղ, միջև ժամը, առավոտյան ժամը 9:30-ից միջև 4-ը հաստատ այդ արանքում մտնում է։ Ուղղակի կախված, ասենք գնաց աղբավարի մեքենան փողոցներով գալիս է, որտեղ լցվեց աղբավարը, մեր գնալ գալը 45 կիլոմետր է։ Բանակի ոնց իմանալու դուրս գա աղբավարը։ Չի, հա, շուտ գնում են, բանալները հավաքում են, լցնում են գնում են։ Ես գրաֆիկի օրը հանում եմ դնում եմ։ Ինչ կարգով է կատարվում։ Շունչը 100 դրամ։ Չէ, փոխանցումով թե ոնց կուզեք։ Հավաքում են աշխատող։ Բայց ոչ 500 դրամ, ոչ 500 դրամից ավելի։ Եթե ընտանիքը բաղկացած է 10 հոգուց, 1000 դրամ չեն հավաքում, այլ մինչև 500 դրամ։ սեփական սեկտորը թռված, ասենք 9 արգանի շենք չի, որ մեքենան կանգնի ու դուրս գա։ Նույն քանակի բնակիչը քշում աստեղ մի 4 կիլոմետր այնտեղ։ Այդ դեպքում միգուցե պարտադրանք մտցնել, որ չհրաժարվեն։ Ինքը ուղղակի բնակիչ իրավունք չունենա հրաժարվի, որ ես շատ քիչ անբարեխիղճ մարդիկ կան, որ հրաժարվում են։ Իրավունք ունեն հրաժարվել։ Դա ինձ որ տանվարձի նման մի բան է։ Գիտեք, հիմա ես պիտի կանգնեմ, արձանագրեմ, 5000 տուգանեմ, 10 օր հետո նոր արդեն 10000 տուգանեմ, երրորդ անգամ ինչև 50000 տուգանեմ։ Գիտեք, այդ մարդը ես տես մարդիկ կան, որ այդ 100 դրամն էլ չունեն, էլի հիմա 5000 տուգանեմ, հետո հարկադիր կատարողներին ուղարկեմ, իրանք կան այդ 5000-ի, դե մարդկանց, մենք մարդկանց գիտակցության վրա պետք է աշխատենք, մարդկանց գիտակցության վրա, որ մարդը գիտակցի, որ այդ 100 դրամը իրան 400 դրամ տալիս է, ինքը ծխում է, ոչ մի բան չի անում, իրան վնասում, երեխաներին վնասում, շրջապատը վնասում, բայց 100 դրամ ինքը չի տալիս, որ իր փողոցը մաքուր լինի։ Լավ, կազմակերպենք շաբաթօրյակ 4-րդ շաբթի օրը, եթե ձեզ հարմար է։ Արտակը մեր բարեկարգում տնօրինության տնօրենն է։ Արտակ, ուրեմն կզանգահարեն փողոցի բնակիչները, կասեն, որ իրենք 4-րդ շաբթի օրը շաբաթօրյակ են նախատեսում, ասենք ժամը 4-ին։ Ապահովում ենք, հա, ապահովում ենք այդ օրը մեքենան, ապահովում ենք 2 բանվորը, գնում ենք փողոց կանգնում ենք, ժողովուրդը դուրս եկավ, մենք էլ իրանց հետ, ես, դու, իրանց հետ կազմակերպում ենք այդ փողոցը մի ծայրից, իրանք կարող է իրանց տներում էլ այդ օրը բան լինի, ավել ինչ-որ շինարարական, ինչ-որ մի 2 պարկ եւ այլն, թեկուզ ինձ աղ, խոտ ավել հավաքած իրանց հայաթից կհավաքեն դուրսը, մենք էլ կգնանք իրանց հետ միասին, այդ ամեն ինչը կհավաքենք, թուղթա եւ այլ ինչ տարածքում կա անհարմար բաներ, զիբիլ եւ այլ եւ այլն, մենք կհավաքենք այդ մեքենան, կբարձենք ու կգնանք։ Եվ բնակիչներին կխնդրենք, չէ, երևի կեսօրից հետո, որ դպրոց, բան, վերջած, 3-4-ը։
ժամը իրանք բան կանեն, մինչև 7-8-ը հիմա լույսա, այդ օրը մի քիչ ինչքան կասեք, ինչքան ուժներս կհերիքի Եսենց մեքենան գալիս է, մեքենային թողնում են, աղբը ավլում են, մաքրում են, լստում են առուն։ Բարև ձեզ, ոնց եք, լավ եք։ Արամ ջան, ուրեմ վաբշե պլանավորում ենք ամսի չորեքշաբթի օրը, այս Խաչմերուկից Շարլ Ազնավուր Շիրաբան այդ փողոցները, Գրիգոր Լուսավորիչ այդ հատվածը, այդ որ բանա, այդ հատվածը տեղ առուն էլ նաև շատ ահավոր վիճակի մեջ է։ Դուք կարող եք չորեքշաբթի օրը ձեր տեխնիկայով մի երկու մարդ էլ, որ դուք լինեք, մենք բնակիչներն են լինելու, մեր աշխատակիցները, մեր մեքենան ալնելու, ընդ կազմակեր։ Դե մի երկու մարդ էլ լինի, լավ կլինի, մեքենան, մեր մեքենան, Արամ ջան, մեր մեքենան լինելու է, ձեր, եթե մեքենա կլինի ձեր, ավելի լավ, թողը լինի։ Վսյո, մեր ժամը 3-4 մոտը շաբաթօրյակ ենք անում, բնակիչներն ենք հավաքել ու տեղ, այդ ամբողջ տարածքը մաքրենք, նաև այդ առուն։ Ջուր օգտագործողների ընկերության մեր համայնքի պատասխանատուն բանը Արամը, Արթենյան Արամ, Մուսալեր ջուր օգտագործման ինժիներն է ինքը։ Ինքը կմիանա, իրանք ունեն տրակտոր, այդ առուն մաքրելու։ Ես շատ կողմ եմ, որ աղպատարները վերացվում են, որտեղ ինչքան քիչ աղպատար տարաներ, այնքան քիչ աղբ կլինի շրջապատում հավաքված, որտեղ բերում են կողքերը նույնպես թափում են։ Մեքենայով տարանելը ամենալավ լուծում է։ Իսկ եթե դնեինք այնպիսի տարաներ, որտեղ հավաքվեր, ասենք թուղթը առանձին, վերամշակման հանձնելու համար, պլաստիկ շշերի համար առանձին տարա, հնարավոր է այդպես։ Արաբկիր շրջանում մի 4-5 տարի առաջ տարաներ բերեցին, կրիշկայով ծածկվող, երևի Երևանում տեսակ շատ գեղեցիկ տարաներ էին, մի այդ տարայի արժողությունը 470 քանի եվրո էր։ Մենք ասենք հիմա չունենք վերամշակվող գործարան, որ թուղթը տանենք առանձին, պլաստմասան տանք առանձին, մենք ունենք մի հատ աղբավայր, փոս, մի հատ տրակտոր ունենք, այն էլ մերը չի, մենք Էջմիածնի հետ պայմանագրի Շահումյան գյուղ ենք մենք տանում, գնալ գալը 40 քանի կիլոմետր, մեքենան տանում անդեղ, լցնում են, ընդեղ մի երկու մարդ կա, իրանց քանդում են, քշփորում են, տրակտորը բրդում է, հողը բրդում է վրան։ Էտա, մեր այսօրվա մեր կուլտուրան։ Կոնկրետ մեր դպրոցում ամեն ինչի համար առանձին տարաներ ունենք։ Ես կարամ գյուղապետարանի համար, միայն գյուղապետարանի համար, այդպիսի բան անել, դպրոցում կամ մանկապարտեզում կարող ենք անել, բայց որ դնենք փողոցում այդպիսի բան, առաջինը մենք դնելուց դին նորմալը դնենք, ճիշտ է, եւ ասում եմ ամենա բերել էին Դանելյան Արա էր այդ տնտեսության բանը, մեր եկեղեցու այդ բարեկամական հարաբերություններ, մենք շփվում ենք, մոտ 500 եվրո մի հատ այդ արկղը,
Այն էլ ինքը ամբողջությամբ մետաղական չէր, պլաստա, մետաղ եւ մետաղապլաստեր ինչ որ շատ շուտ մեքենան մի հատ բարձրացնում էր նարավեր որ այդ կոտրվեր եւ արդեն որտեւ այդ համապատասխան տեխնիկան էլ մեր մոտ չկար ոնց որ ասեն Գերմանիայի մեր իրան գերմանական արտադրանք էր դրա համար այդ որ ասեմ այդ որ այսօր հնարավոր է այդպիսի բան անել չէ արկղ ուզում եք ձեր բերեմ ձեր տան մոտ մի հատ արկղ դնեմ ուզեք ամեն փողոցում գոնե մի հատ դնենք փոքր-փոքր չէ բերեմ ձեր տան մոտ մի հատ արկղ արտակ այդ օրը որ լինես այնտեղ հլա մի հատ տեսեք որտեղ է հաջորդ օրը կասի ոնց է չէ հայկու ջան հաջորդ օրը կասեք տալի ոչ թե կարեն այլ կհայհոյի մեզ նոր կասի ոչ միայն կասի մենք այնքան դառը փորձ ունենք այդ արկղների հնարավոր չի այս այն ձեր դիմացի փողոցից այդ երանկյունի հետևի փողոցից կբերեն այդ արկղի կողքը կթափեն ու կգնան մեջը չէ կողքը մեջը չեն թափի բերենք ոչ մի խնդիր չկա արկղ մի հատ իմ աստեղ ունենք ես բերեմ ձեր տան մոտ արկղը դնեմ մեր մանկապարտեզները իրանց աղբետ տոպրակներով հավաքում են առավոտյան մեքենան գալիս է 2 րոպե կանգնում մեր ամբողջ կրթահամալիրում 2000-ից ավելի սովորող ունենք ու մոտ 300 աշխատող գոյություն ունի աղբար կհասկացողություն սնունդը հավաքվում է լրիվ առանձին թղթերը լրիվ առանձին պլաստիկ շշերը ամեն ինչը ունի իր համապատասխան տարան ու մենք ունենք այսպես հասկացողություն աղբը վերեն դցնեն ընդհանուր միտեղ այդ կուլտուրան որ մտնի բոլոր տեղերում մանկապարտեզներում դպրոցներում արդեն կամած բնակիչներն էլ սովոր են արդեն թաղամասերում են կարելի է դնել հետո շշերով տանում են դիզայնի կաբինետներ այդ շշերից այնքան հետաքրքիր արվեստի գործեր են պատրաստում որ նույնիսկ զարմանում ես աղբից կարելի է հասկան հետաքրքիր բան դե մենք Թարյոյի մշակույթի տան մոտ էլ շշերով էլի երեխաներին բանարացին դե ես հիմա Գերմանիայից պատմեմ ես եղել եմ Չէ, ես եղել եմ Գերմանիայում, եւ այնտեղ ասում եմ, ինչի մասին է խոսքը։ Մարդը ունի իրանց շենքներ, շենքը ուներ իր հատուկ տարածքը, աղբարկղներով դրված, մեկը սրա համար, մեկը նրա, հատուկ բանալիներ ուներ ամեն բնակիչ։ Հնարավոր չէ, որ կողքի շենքի մարդը եւ ինքը թույլել չէր տա իրան, որ գար այս մի շենքի մոտ ինչ որ աղբ գցեր։ Լուցկի կամ ծխախոտ ուներ, այնտեղ դրված էր լուցկու համար, ինչ որ ծխախոտի համար բան։ Իսկ մյուսները այտենց բան չկա։ Արշիկա ինձ թվում է մի 50 տարում մեր ժողովրդի գիտակցությունը կլինի այնքան։ Լավ, պարոն Վարդանյան, շատ շնորհակալ ենք։ Ամեն դեպքում դուք հրաշալի լուծում տվեցիք մեր։ Չէ, նորից ես գիտեք, որ ասեմ, ես կարող եմ գալ, ես 8-ականի պետի տեղակալի հետ էլ կխոսեմ։ Այդպիսի բան հնարավոր չի։ Հնարավոր է, որ այն առավոտները, այն ծառերը, որ կտրում են, իրանց տեխնիկան կանգնած, հավաքում, ներկում են, հավաքում, տանում են։ Ես իմ ինչ անբարեխիշ բան որ կարող է լինի, որ ասենք այնտեղ իրանք այդ սիգարետ, միգարետն էլ կարող է մի հատ լապատկով հանգարց, բայց այդ հանգարց եմ ասում, էլի։ Իրանք իրանց արկղը, ասենց հրելով ունեն իրանց աղբամանը։ Օթանավականի աղբը չի գալիս։ Չէ։ Ճանա մեր բնակչի ցած սիգարետը, մեր բնակչի ցած ծխախոտի տուփը, որը դեղ հնարավոր է, որ ասենք այդ մայթի վրա լինի, այդ մարդը լապատկով ասենք նայե կողքը մարդ չկա, իր արկղի մեջ գցելու փոխարեն ցանկապատի ցենկում գցի, բայց ցանկապատի ցենկում այդքան բան ավելի ենկում։ Այդ այնց այդ կերած շաուրմեն կարող է գցեն, այնտեղ արաքսնդի բաներ կար վերևում, լամաջը բանային տալի, կերավ այդ թուղթը, այդ սոկը, բան արա ցանկապատի ցենկում գցեց։ Այդտենց թե չէ 8-ավական ասում եմ օրական 3 մեքենա աղբ են իրանք տանում։ Դուք պատկերացնու՞մ եք 3 մեքենա աղբը ինչա նշանակում։ Շահումյանի Սանեպիտ կայանը իրան Սանեպիտ կայան չէ, Սան Մաքրումն է իրականացնում այդ աշխատանքները, այդտենց բան հնարավոր չի։ Ծառերը ոնց են մշակում այդ ճանապարհի, մայթերը, խոտը, ջրում եւ այլ եւ այլ 8-ավականը բավականին ուշադրություն է դարձնում իր ճանապարհին։ Համենայն դեպս ես կզգուշացնեմ 8-ավականի պետի տեղակալին, որ այդ ծառայությանը զգուշացնի հանգարց այդպիսի բան, եթե նույնիսկ եղել է թույլ չտան։ Նախարարները, տուրիստները, բոլորը Հայաստան մտնում են այս ճանապարհով։ Իրանք գիտեք ոնց։ Մենք ենք կարևորը, մենք ենք։
Կարևորը մեր երեխան առավոտ 9-ին դասի գալիս է տեղով, մանկապարտեզա գալիս է տեղով, հետաք թե չէ, գայեկան, տեսան, ենքան ցուցադրական բաների հետևից ենք մենք։ Ամեն Կիրակի առավոտյան, ժամը 6-ին ես Արտակին ասել եմ, որ դուրս գա բրիգադայով, մեքենայով, մի հատ այրոպորտով, շտապ մի հատ սենց պտտեն այդ ճանապարհի սանիտարական վիճակը, նայեն առավոտ 7-ին նախագահան թռներ, հետո տեղափոխեցին երեկոյան, այդ օրը նախագահան գնաց Թուրքմենիա։ Դե, գիտեք, ասում եմ, ամեն դելեգացիա գալուց մենք գիտեք ինչ վիճակ ենք, ես դուրս եմ գալի, լապատկ եմ վերցնում եմ Ստեղտանավայականի խաչմերուկ, ստեղ հողը մնաց, ստեղ ես մնաց, որ նախագահն էր գալիս էր, որ մենք 10 րոպե առաջ մեր գործն էլ չի, բայց մեզ հանեցին, վերջի նախագահ, Վրաստանի, հա, Էջմիածին էլ գնաց, մոտոցիկլետը ավազի վրա կարող է շուռ գա, 10 անգամ ավելի վերցրել ենք այս խաչմերուկ, որտեղ ինչ երթևեկելի մասը ճանապարհի, մեր վարչական տարածքը չի, Երևանի վարչական տարածքն է, ես կարող եմ ընդհանրապես ասել, ինձ պետք էլ չի, բայց դե մեր գյուղն է, ոնց կարող ենք ասել, մեզ պետք չի։ Այդքան ծառայություն, ասում եմ, Էջմիածին քաղաքից շատ մենք աղբանության ծառայություն ենք մատուցում մեր ժողովրդին։ Մենք օրինակ քաղաքից տեղափոխվել ենք այստեղ ու մտածում ենք, որ մեր շրջապատը մաքուր լինի, մեր այգի, արտանանանք մաքուր այգի տեսնենք։ Երեկոյան հիմա օրերը բացվել են, դուք երեկոյան ժամերին պանոցները տեսնեք։ Երեկոյան ժամերին համեցեք այստեղից այս մեր այգին, սուրճ կխմեք, երեխաների համար խաղ կարուսելներ կան, ճոճանակ, վերջը, բավականին հետաքրքիր, մենք ստեղ այգի ունենք, երաժշտություն է լինում, համերգներ են կազմակերպում, այնպես որ հետաքրքիր կլինի այցելել այգի, ասում եմ ամեն ինչ, հեծանիվ կարող է ձեր հետ բերել, մնացածն այստեղ կա։ Զրուցեցինք Փարաքարի գյուղապետ պարոն Սամվել Վարդանյանի հետ։ Այժմ գտնվում ենք օդանավակայան տանող խաչմերուկի մոտ և մեր ֆոտոխցիկը կֆիքսի նշված փողոցների աղտոտվածությունը, որը չորեքշաբթի օրվա շաբաթօրյակից հետո հուսով եմ այլևս չի լինի։ Ընթացքի և արդյունքների մասին կտեղեկացնենք։ What's going on?